նոր ժամանակների աղոթք աստվածային սիրո մասին։ Սերը լցնում է ինձ հրճվանքով և կյանքի ուրախությամբ։ Այն ամբողջությամբ համակում է ինձ և լույսի ճառագայթներով ձգտում է դուրս գալ դուրս։ Ես սովորում եմ սիրել ինձ և իմ հարազատներին։ Շրջապատող աշխարը ինձ անսահման թանկ է։ Ես սիրո միջոցով վերակենդանանում եմ և ուղղվում դեպի խորհրդավոր կյանքը։ Ես ի սկզբանե Արարչի կողմից կոչված եմ կյանքի գիտության և երջանկության համար, որպիսի լույսով ողողված ազատվեմ ձախորդություններից։ Սիրո անձրևով ես մաքրվում եմ տխրությունից և հոգնածությունից։ Սիրո արևը իմ ուղիներն է լուսավորում։ Ես սիրում եմ մթությունը, որը ինձ տալիս է աստղերով սփռված երկնակամարը։ Ես սիրում եմ անհատակությունը, որը լի է առեղծվածներով։ Խոչընդոտները ես ընդունում եմ դեպի իմ գիտակցմանը տանող ուղիների հենարաններ։ Իմ բոլոր զգացմունքները, գործերը և մտքերը ես լցնում եմ կյանքի ուրախությամբ, քանի որ իմ սրտում սերն է արթնացել։ Ես բնության հետ միասին ամբողջ ձայնով անդադար պետք է աղոթեմ Արարչի փառքի համար։ Երախտագիտությունս կհայտնեմ տեսանելի և անտեսանելի թշնամիներիս, քանի որ նրան շնորհիվ ես կյանքի դասերը ավելի շուտ կյուրացնեմ։ Կդառնամ անգին վեր իմ և ինձ շրջապատող մարդկանց համար։ Սիրո միջոցով ես կբացեմ դեպի աստղերը տանող ճանապարը։ Ցանկացած կնոջ մեջ ես Աստվածուհի կտեսնեմ, չէ որ իմ մեջ սերն է թագավորում։ Ես կսիրեմ մարդկանց նրա համար, որ նրանք քնած աստվածներ են։ Ես կգտնեմ դեպի մոլորյալ հոգիներ տանող արահետները։ Ես սիրում եմ սրբերին իրենց սուրբ ուրախության համար։ Ես սիրում եմ արթարներին նրանց Աստծուն մոտ կանգնած լինելու համար։ Ես ներում եմ ինձ և բոլորին մեր հիմարության և թուլության համար։ Ես հավատում եմ, որ Աստված ինձ անսահման սիրում է։ Ես սիրում եմ երեխաներին, քանի որ նրանք կյանքի բողբոջող ծաղիկներն են։ Ես սիրում եմ երիտասարդներին, որ նրանք հավատում են իրենց ուժերին։ Սիրում եմ ծերերին իրենց իմաստության համար։ Ես հավատում եմ արդարության ցնծությանը, քանի որ իմ սրտում սերն է ցնծում։ Սերը ինձ կպաշտպանի չարությունից, զայրույթից և ատելությունից։ Սերը կարթնանա որպես իմ իրական էություն։ Նա կլուծի իր մեջ վախի կապանքները։ Ես կսովորեմ ցավից ազատ լինել, կշնչեմ ամբողջ կրծքավանդակով, ես սիրո մեջ կլուծեմ ձախորդություններն ու տխրությունները։ Ես սիրո մեջ կհագեցնեմ Աստծու հետ հաղորդակցվելու իմ ծարավը և կրկին կվերամիավորվեմ նրա հետ։ Իմ ցանկացած մտադրություն կլինի ճիշտ, քանի որ նրան սերն է լուսավորելու։ Իմ յուրաքանչյուր օրը հեքիաթային կդառնա, քանի որ իմ մեջ Աստված է բնակվում։